We now invite you to listen to the questions and answers section of Supreme Master Ching Hai's profound lecture titled From One Soul to Another, Part 3 of 3, delivered in Yerevan, Armenia on May 15, 1999. Դուք տեսել եք Աստծուն, իսկ եթե տեսել եք, կարող եք ասել ինչպիսին է նա։ Have you seen God? And if you saw what he looks like? He looks whatever the way you want him to look like. Դուք կտեսնեք նրան այնպես, ինչպես դուք ուզում եք նրան տեսնել։ You see, God has two attributes, form and formless. Այստեղ կարելի է խոսել երկու ատրիբուտների մասին, որոնք կիրառելի են Աստծո նկատմամբ, որոշակի ձև ունեցող եւ անձև։ And even in the attribute of forms, he has two forms. Եվ նույնիսկ եթե մենք խոսում ենք որոշակի ձևի մասին, կան երկու ձևեր։ Okay. If he wants to materialize in this world, he become like this. All of these are God materialization. Եթե նա ստանում է նյութական կերպար, մարմնավորվում է, նա մարմնավորվում է եւ նմանում է մեզ։ That's why the Bible says God dwells within you. Դրա համար ավետարանում ասված է, որ Աստված ապրում է ձեր մեջ։ It's really funny how you don't know you are God. Եվ դա իսկապես ծիծաղել է, ինչպես է, որ մենք չգիտենք, որ մենք Աստված ենք։ And there's another form, invisible form that God manifests also when you meditate within to communicate with you. Եվ կա նաև երկրորդ ձևը, դա անտեսանելի ձևն է, եւ այդ ձևի հետ մենք ծանոթանում ենք եւ մեդիտացիայի միջոցով կապվում ենք Աստծո հետ։ That is a little higher level. In the highest level, God is formless. God is only bliss, light, happiness, indescribable, ecstasy, indescribable. Իհարկե դա ճանաչման ավելի բարձր աստիճան է։ Ճանաչման գերագույն աստիճանը այն է, որ Աստծուն ճանաչում եք առանց նրան փորձելով նմանեցնել, առանց նրան փորձելով որևէ նյութական ձև տալ, այլ ուղղակի համատելով նրան երջանկության հետ եւ նման վեհ զգացմունքների հետ։ And when you see the invisible form inside of God, you already feel so ecstatic. You already lose yourself in Him. You don't know what to do already. Եվ այդ ճանաչման ժամանակ դուք հասնում եք այնպիսի հոգեկան թռիչքի, մտնում եք այնպիսի էքստազի մեջ, որ դուք ամբողջովին ձեզ կորցնում եք, ուզում եք կորել Աստծո մեջ։ And if we come to the higher level, then we become one with God. Like Jesus say, I and my Father are one. Երբ մենք հասնում ենք արդեն գերագույն աստիճանի, ճանաչման գերագույն աստիճանի, մենք դառնում ենք Աստծո հետ մեկը, ինչպես ասում էր Քրիստոսը, ես մեկն եմ իմ հոր Քրիստոսի հետ։ And then later you even have no more I and no more Father, but only Father, only God. And then everything you will say, not I do, but God does it, my Father does it. Եվ դրանից հետո արդեն ձեր էգոն, ձեր անձը անհայտանում է, դուք ամբողջովին վերածում եք Աստծուն, եւ երբ ինչ-որ բան եք անում, դուք չեք ասում ես եմ, այլ դուք ասում եք Աստված արեց։ To know God is very instantly. To get to the higher level or highest level takes some more time. Աստծուն ճանաչելը շատ հեշտ է, դա կատարվում է ակնթարթորեն, սակայն բարձրագույն ճանաչմանը, գերագույն ճանաչմանը հասնելու համար որոշ ժամանակ է պետք։ Because just like in the Bible say, in my Father's house there are many mansions. That means many different attributes of God. We must know one by one. Եվ ինչպես Աստված Բիբլիայում շատ աստիճաններ կան, որոնք տանում են իմ հոր տունը, այսինքն դրանք տարբեր մակարդակներ են ճանաչման, որոնք մեկ առ մեկ պետք է անցնել։ Աստծո կողմից դուք զգում եք էներգիայի հոսք եւ ինչպես է այն ձեր մեջ հոսում։
You feel a flow of energy from God, how it flows inside you. Yes. My God, I wish I could describe to you in the human language about God. Շատ դժվար է դա հասարակ լեզվով փոխանցել ձեզ այդ զգացումը։ Why don't you just know it yourself? It's easier. Ճիշտ կլինի, ճիշտ եւ թերևս ավելի հեշտ կլինի, որ դուք ինքներդ զգաք դա։ Even I can keep telling you that this juice or this water is very good and very tasty, and I drink it, and if I keep telling you 100 years, you still cannot quench your own thirst. Եթե դուք ծառավ եք եւ ես ասում, ես խմում եմ այս ջուրը եւ ասում եմ, թե ինչքան հաճելի է, երբ դուք ծառավ եք եւ ջուր եք խմում, կապ չունի ինչ բառերով ես նկարագրեմ, դուք դա չեք հասկանա, մինչեւ դուք ինքներդ չխմեք։ And the description is not exactly the quality of the water. Եվ նկարագրությունը չի փոխանցում ծառավ մարդու համար ջրի բոլոր հատկությունները։ So I invite you to come and know God yourself. Այսպես ես հրավիրում եմ ձեզ ճանաչել Աստծուն ձեր միջոցով։ Երբ է գալու Աստծո արդարությունը? When will justice of God come? Oh, I only know when grace of God comes. I don't know the God of anger. Ես գիտեմ միայն երբ է Աստծո վրդովմունքը գալու։ Ես ճանաչում եմ միայն Աստծո վրդովմունքը։ Այսինքն այդպես չթարգմանեց ինքը։ Ես ուսուցիչը ասեց, որ նա ճանաչում է միայն Աստծո վեհությունը եւ չգիտի Աստծո ջղայնության մասին։ I only come to tell you that God is gracious, God is loving, God is all forgiving. And if you want to know this God, I can show you. Աստված ամենասիրող է, եւ եթե դուք ուզում եք ճանաչել այդ Աստվածը, ես հրավիրում եմ ձեզ ճանաչելու։ And the things you ask is about retribution. These are within this physical world. Whatever we do will create an effect. That is automatic. That is not God's will, it's not God's doing. It's just a result of some action. Ինչ որ դուք հարցնում եք, դա Աստծո արարքները չեն։ Այսինքն այս ֆիզիկական երկրում, ինչպես մենք բոլորս գիտենք, ինչ որ ցանես, այն կհնձես, եւ այդ է պատճառը, որ դուք տպավորություն եք ստացել, որ Աստված կարող է պատժել։ So whatever we do, we should consider the outcome beforehand. Եվ ինչ որ մենք ցանկանում ենք անել, պետք է մտածենք, թե ինչ ելք է ունենալու այդ մեր արարքը։ And do not blame God for the unpleasant result if the action is not good enough. Եվ Աստծուն մի մեղադրեք, եթե ձեր արարքների պատասխանները այնպես չեն, ինչպես որ դուք ցանկանում եք։ Yeah, the outcome of any action is very simple. Yes. If you grow the flower, then the rose will bloom and not something else. Ցանկացած գործողության արդյունքը միանգամայն ակնհայտ է։ Եթե դուք ծաղիկ եք աճացնում, օրինակ վարդը աճում է եւ այնուհետեւ ծաղկում է։ Ընդհանրապես դա։ But God is above all that. God is all love, forgiving. God is always with us, want to protect us, to give us all the happiness that we want. Just that we have to contact Him to receive it. Բայց Աստված այդ ամենից վեր է, նա բոլորին ներում է, ամեն ինչ բոլորին սիրում է, ուղղակի պետք է կապվել նրա հետ։ Դա ճիշտ է, որ Աստված 2001 թվին գալու է մեզ մոտ։ Is it true that God will come to us in the year 2001? He come in 2 seconds if you allow me to show Him. Նա 2 վայրկյանից կգա, եթե դուք պատրաստ եք։ Երազի միջոցով տեսնում եք Աստծուն։ Do you see God in your dreams? No, not in a dream. In any time. Չէ, ինչու երազում, ցանկացած պահին։ After the reconnection with God, you can see Him any time. No need in a dream. Աստծուն ճանաչելուց հետո եւ նրա հետ կապվելուց հետո դուք նրան կարող եք տեսնել ցանկացած պահին։ Even while you're awake. Նույնիսկ արթուն ժամանակ։ Yes.
It is when you're awake that you realize you can see him. If you're sleeping, you don't know. Հենց արթուն ժամանակ է, որ դուք գիտակցում եք, որ դուք տեսնում եք Աստծուն, քնած ժամանակ դուք չեք գիտակցում։ Ձեր դասախոսությունը լսեցի շատ սիրով, որի համար հայտնում եմ շատ շնորհակալություն։ It was a pleasure for me to listen to your lecture, and I am very appreciative of it. Thank you. Խնդրում եմ պատասխանեք, եթե կարելի է էխինակոկ հիվանդությունը կարելի է բուժել առանց վիրահատման, որովհետև շատ եմ վիրահատվել, շնորհակալություն, շատ եմ վիրահատվել։ Please tell me, is it possible to treat echinococcus, it's a disease, without operating? Some people, if they have incurable disease, they turn to God and pray very deeply in their heart. And sometimes God bestows grace upon them. Սակայն ես գիտեմ, որ շատ մարդիկ, որոնք ամբուժելի հիվանդություններ ունեն, շրջում են դեպի Աստված, դիմում են Աստծուն եւ հաճախ Աստված լսել է նրանց աղոթքները, բուժում է, շնորհում նրանց։ So please do pray sincerely. Կարևոր խնդրում եմ ձեզ աղոթեք անկեղծորեն։ Դուք ասում եք, որ ձեր մեթոդը չի հակասում որևէ կրոնի, ապա ինչպես եք բացատրում այն փաստը, որ քրիստոնեությունը թույլ է տալիս միս ձու ուտել եւ ոչ միայն թույլատրում է, այլ դա անհրաժեշտություն է։ You tell your philosophy does not contradict to any religion. So how come Christianity allows to eat meat, eggs, and not only allowed, but it is important? I have told you that many things in the Bible I have mentioned already. It's up to you to choose. Ես ուղղակի նշեցի որոշ բաներ, որոնք գրված են ավետարանում, ընտրությունը ձերն է, դուք ինքներդ պետք է ընտրեք։ The instruction I receive is no. Ես ինքս ստացել եմ հետևյալ հրահանգը, պետք չէ։ Jesus told me it was a misunderstanding. Եվ Քրիստոսն ինձ ասել է, որ դա ուղղակի թյուրըմբռնում էր եւ նա չի կերել միս կամ ձուկ։ And it's the background of Jesus. If you study, he belonged to the Eastern lineage, and these people, they have been eating vegetarian for thousands of years. Where he came from, yes. Եվ եթե դուք ծանոթանաք Քրիստոսի ծագմանը, նա պատկանել է essence. This is the lineage of where Jesus was born in. Նա գալիս է մի այնպիսի վայրից, որտեղ մարդիկ հիմնականում բուսակեր են եղել եւ մսամթերք չեն կերել։ In the Bible, God said that I make all the fruit in the field and all the vegetable which are pleasing to the eyes and good to the taste, these shall be your food. He did not include animals in it. Նոր ավետարանում Աստված ասել է. Ես ստեղծել եմ այս մրգերը եւ որոնք ուղղակի հիացմունք են պատճառում եւ ստեղծել եմ այս բոլոր բանջարեղենները, որոնք շատ համեղ են։ Այնտեղ ոչ մի բան ասված չէ մսի մասին։ Of course, the Bible has recorded so many stories, and some of them are not necessarily from the saints. Իհարկե ավետարանում ընդգրկված են այնքան տարբեր առակներ եւ պատմվածքներ, որ շատ բայց դրանք բոլորը չէ, որ սրբերի կողմից են գրված։ Jesus has told us that we should not eat anything that makes our brothers stumble and fail. It means we should not hurt other beings by eating the food from them. Քրիստոս ասել է մեզ, որ մենք չպետք է ուտենք այն, չպետք է ուտենք այն, ինչ որ կարող է վնաս պատճառել մեր եղբայրներին եւ մեր մոտիկներին, եւ դրանց կարելի է ընդհանրել, որ մենք չպետք է միս ուտենք։ Jesus also mentioned that we should not be among wine drinkers and meat eaters. Եվ Քրիստոս ասել է նաեւ, որ մենք չպետք է լինենք գինի խմողների եւ միս ուտողների թվում։ The Bible has been translated for many thousands of years, and I am afraid that during the translation, they might have missed out some of the real essence.
Ավետարանը բազմիցս թարգմանվել է հազարավոր տարիների ընթացքում եւ ես վախենում եմ, որ թարգմանության ժամանակ բազմաթիվ սխալներ են եղել այնտեղ։ To my knowledge, that God has deemed gracious to bestow upon me, God is loving and God does not want suffering of any kind, even the suffering inflicted upon animals. He also do not wish that. Եվ այն շնորհի միջոցով, որը տրված է ինձ, ես տեղեկացել եմ Աստծոց, որ Աստված չի ուզում, որ մենք որևէ տառապանք պատճառենք իր ստեղծած էակներից որևէ մեկին։ That's why he said that do not kill any she-goat or he-bullock to make offering to him, because he does not like that when our hands are full of innocent blood. In the Bible, yeah, it's in the Bible. Եվ ես էլի խոսում եմ ավետարանի բառերով, այդ պատճառով նա ասել է, որ չպետք է սպանեք որևէ կենդանու եւ կեղտոտեք ձեր ձեռքերը անմեղ արյունով։ May God bless you whichever ways you choose to walk your lives. Թող Աստված օրհնի ձեզ անկախ նրանից, թե ինչ ճանապարհով դուք կշարժվեք ձեր կյանքում։ And if God's willing, we may see each other again. Եվ եթե Աստված կամենա, մենք նորից կհանդիպենք։ God bless Armenia. Աստված օրհնի Հայաստանը։ How are you, Parev? Thank you so much for coming. Շնորհակալ եմ, որ եկել եք։ Yes. Вы говорили о своеобразии каждой, я могу по-русски, да? О своеобразии каждого народа, а путь к добру и совершенству, который она проповедует, у всех народов одинаков, так ли, первое? И второе, может, он настолько узок, что там просто один человек проходит? В смысле, это не путь народа, это путь человека? You told that each nation is specific in its kind, but is the way to love and heaven the same for all the nations? This is the first question. And the second question, this way which you show to people, to God and to perfection, maybe this way is for individuals, not for population, not for a nation. No. Of course, it would be nice if every country walked the way of Jesus, the way of love, and follow his example. But of course, we have to take into consideration that each individual has God inside them, and they will decide themselves when and how they will like to follow. Յուրաքանչյուր ժողովուրդ շարժվեր Քրիստոսի ճանապարհով, սակայն պետք է գիտակցել նաև, որ յուրաքանչյուր մարդ իր հոգու մեջ կրում է Աստծուն եւ ինքը պետք է ինքնուրույն գիտակցի դա եւ ինքը գնա իր ճանապարհով։ We cannot impose even virtue on everyone. Մենք չենք կարող պարտադրել ոչ մեկին, որ գնա այդ ճանապարհով։ Like flowers, we can only present, and people will like what they like. Մենք կարող ենք, ինչպես ծաղիկներ, մենք կարող ենք առաջարկել մարդկանց եւ իրենք ընտրեն այն, ինչ ուզում են։ We just share what we know. Մենք ուղղակի կիսում ենք մարդկանց հետ մեր գիտելիքները։ But each one has their own choice and freedom. Բայց ամեն մարդ ունի իր պետք է անի իր ընտրությունը, ազատ է կատարել իր ընտրությունը։ Yes. Thank you. Քրիստոնեության տարածման ժամանակահատվածից տարբեր ազգություններ քրիստոնեությունը հարմարեցնում են իրենց նախկին կրոնին կամ իրենց, ասենք, սպეციფიկ ազգությանը եւ այդպես էին ընդունում։ Արդյոք դուք հեշտ եք կարողանում, ասենք, ձեր ռոպագանդան անցկացնել տարբեր ազգությունների մոտ, չէ՞ որ նրանք ընդունում են հենց նույն քրիստոնեությունը յուրովի։ Since dissemination of Christianity
each nation accepted Christianity according to its traditions and its Right. culture. Now, about your teachings, about your philosophy, aren't you afraid that it will be accepted by each nation individually according to its culture and traditions? That is from the physical standpoint, yes, and traditional standpoint, yes. But inside each of us, there is the kingdom of God, the Holy Spirit which dwells within us. And that Holy Spirit will know what is the only truth and what is the only way to God. Նյութական տեսակետից, մատերիալիստական տեսակետից նայենք այդ հարցին, իհարկե մշակույթն է դեր խաղում, ավանդույթներն են դեր խաղում, սակայն պետք է ընդունել, որ յուրաքանչյուր անձ իր ներսում կրում է Սուրբ Հոգու մի մաս, եւ իր հոգին ճանաչելուց հետո այդ Սուրբ Հոգին ինքը կհաստատի միակ ճիշտ կապը, միակ ճիշտ ճանապարհը դեպի Աստված։ But she's very wise. She Բայց դուք knows the շատ problem. իմաստուն հարց տվեցիք, դուք գիտակցում եք հարցի խորությունը։ Եվ հարցի շարունակությունը ես And the կուզեի continuation of the question. Հարցը ինչու՞մն է կայանում։ Որոշ եկեղեցիներ ընդունում են միայն ջրի մկրտությունը, իսկ որոշ եկեղեցիներ նաև ջրի եւ հոգու մկրտությունը։ Դուք ինչպես եք վերաբերվում հոգու մկրտությանը եւ եթե դուք դրական եք վերաբերվում, ինչպես եք կարծում այլ լեզուներով օժտվելը հոգու Սուրբ Հոգու կողմից ինչպես է ընդունելի է թե ոչ, դուք ընդունում եք դա թե ոչ։ Այսինքն ոնց այլ լեզուներով ոչ Հոգու մկրտություն դա այն է, որ ասենք Չէ, այլ լեզուներով, այսինքն աղոթքի ընթացքում մարդիկ սկսում են այլ լեզվով աղոթել անկախ իրենցից։ Սուրբ Հոգու կողմից է դա տրվում։ Այդպես կարդացել եմ։ So you know that about baptism by water and baptism by soul. So your opinion about these two types of baptism, and you know that during their prayer, people sometimes pray in different To God? languages. While praying, they are praying in other languages. yes. They don't know this language, even in Chinese or in Arabic. But the person don't know this language. They suddenly speak this Yes. language. Consciously. So you want to ask me why? Now, what is your opinion? Is it from God or is it from I don't know? Yes, okay, I will answer you. Now, the first question is baptized by water or by Holy Spirit? Առաջին հարցը ջրով կամ մկրտության կամ հոգու մկրտության մասին։ St. John the Baptist mentioned that. Հովհաննես մկրտիչը It's no doubt I baptize by water, but the one who came after me, who's greater, he will baptize by the holy fire or Holy Spirit. Եվ Հովհաննես մկրտիչը ասել է, որ ես մկրտում եմ ջրով, սակայն նա ով կգա ինձանից հետո կմկրտի Սուրբ Հոգով։ So that's clear to you? Այսինքն դա արդեն հասկանալի է։ Yes. And number two, Եվ երկրորդ մասը հարցը։ people sometimes they concentrate very hard, they go into different level of consciousness, and they might enter their past existence, and they might collect their past store of knowledge that they have been a Chinese or they have learned the Chinese in other existence, and that's why they can speak it again, but only for that time. Մարդիկ գիտակցության տարբեր մակարդակներ ունեն եւ աղոթքի ժամանակ, աղոթելու ժամանակ իրենք կարող են մի մակարդակից անցնել մյուս մակարդակը եւ փաստորեն անցնել վերհիշել իրենց նախորդ կյանքերը եւ կարող է նա հիմա մի ազգության ներկայացուցիչ, բայց նախորդ կյանքերից ինչ որ մեկում եղել է չինացի եւ նա փաստորեն կարող է աղոթել այդ լեզվով։ There's another phenomena is that sometimes the astral being, the deceased, the disembodied spirit will possess that person while he is unaware and then use his body to speak the language of his own. Եվ երկրորդ հնարավորությունը այն է, որ աստրալ հոգևոր ուժերը կարող են փաստորեն այդ պահին տիրապետել ձեր հոգուն եւ թելադրել ձեզ փաստորեն այն լեզվով աղոթքը, որով նրանք ուզում են։ It very rarely directly from God. Բայց շատ քիչ է լինում, որ այսպես ասած դա գալիս է ուղղակիորեն Աստծո կողմից։ Thank you. Շնորհակալություն։